Քրեակատարողական հիմնարկներում սանիտարահիգենիկ ու կենցաղային առումով կատաստրոֆիկ վիճակ է։ Գործադիրի նիստում հայտարարեց առաջին փոխվարչապետը, երբ արդարադատության փոխնախարարը ներկայացրեց պետական բյուջեյում վերաբաշխում կատարելու նախագիծը։ Կատաստրոֆիկ վիճակը բարելավելու համար կառավարությունը 14 միլիոն 146,000 դրամ կհատկացնի դատապատյալների հիվանդանոցի, Աբովյան, Կոշ և Հրազդան քրեակատարողական հիմնարկների ջրահեռացման և ջրամատակարարման համակարգերի վերանորոգման նպատակով։ Շատ վատ վիճակում է գտնվում ջրահեռացման և ջրամատակարարման համակարգերը, իսկապես կատաստրոֆիկ կարելի ասել իրավիճակը, և պետք է քայլ-քայլ գնանք այդ ամեն ինչը կարգավորելու ուղղությամբ։ Արդեն մոտ 10 տարի քրեակատարողական հիմնարկներում համակարգիչները չեն փոխվել, օգտագործվում է հին տեխնիկա, ասաց Արթուր Հովանիսյանը։ Pentium 3, Pentium 4 մագնիշին, որոնք դանդաղագործ են, որոնց նույնիսկ պահեստամասերը արդեն շահագործումից դուրս են եկել, որոնց համակարգչային ծրագիրը արդեն չի համալրվում եւ չի սպասարկվում։ Համակարգչային տեխնիկան նորացնելու համար կհատկացվի 18 միլիոն դրամ։ Ֆինանսների նախարարը մտահոգությունները ներկայացրեց, ասաց՝ նույն համակարգիչները ոստիկանությունը գնել է անհամեմատ ցածր գնով։ Զգալիորեն ավելի ցածր 290,000 դրամի փոխարեն եղել է 234,000 դրամ, ընդ որում պայմանագիրն էլ կնքվել է ավելի ցածր 225,000 դրամով։ Սրանք բազմաֆունկցիոնալ տպիչներ են եւ դրա համար ավելի թանկ տպիչ ենք վերցնում, որի սպասարկումը ավելի էժան է նաեւ հետագայում լինելու, որը տպում է 2 էջ ավտոմատ, այլ ոչ թե մի էջ, այսինքն մենք թղթի տնտեսում էլ ենք ունենալու։ Այն ինչ որ գրված է գնման առարկայի բնութագրերում ձեր եւ ոստիկանության դեպքում համանման բնութագրեր են, եւ այն դեպքում դա ձերկաբերվել 74,889 դրամով, այս դեպքում առաջարկվում է ունենալ 280,000 դրամ։ Եթե դեմ չեք, պարոն Միրզյան, ես առաջարկում եմ ուղղակի մի օրվա ընթացքում համադրել, եւ եթե ոստիկանությունը կարողացել է այդ նույն ձեր նկարագրածը ձերբերել, իսկ եթե դուք նկարագրել եք մի բան, բայց ձեր մտքում ունեցել եք այլ բան, հավանաբար դուք այդ այլ բանը չեք կարողանա ձեռք բերել, պարոն Հովանիսյան, այսինքն առաջնորդվելու են նկարագրությամբ։ Փոխնախարարը համաձայնեց քննարկել հարցը, խոստացավ ընտրել այն տարբերակը, որը պարամետրերին համարժեք ամենացածր գինը կունենա։ Գործադիրը 421 միլիոն 235,000 դրամ կհատկացնի 9 մարզերի 23 համայնքների սոցիալ-տնտեսական ենթակառուցվածքների զարգացման համար։ Ծրագրերն արդեն իրականացվում են պետ բյուջեից, համաֆինանսավորման անհրաժեշտություն կա, հայտարարեց տարածքային կառավարման և տնտեսական զարգացման նախարարը։ Մեկ այլ որոշմամբ 82 միլիոն 913,000 դրամ կտրամադրվի 4 մարզերի՝ Արմավիրի, Լոռու, Շիրակի եւ Տավուշի առաջնահերթ խնդիրները լուծելու համար։ Օրինակ, Արմավիրի մարզում հրատապ է համարվել Տալվորի համայնքի խմելու ջրի պոմպի եւ շարժիչի ձեռքբերման ծրագիրը։ Լոռու մարզում էլ հրատապ է Սպիտակի Թիվուտ դպրոցի վերանորոգումը։ Հիմնականում խոշոր եւ խոշորացված համայնքներն են կարողանում մասնակցել, որովհետեւ նրանց բյուջեն է հնարավորություն տալիս, միայն փոքրերը չեն կարողանում մասնակցել։ Պատգամավորներ Գևոր Գորգիսյանի եւ Հայկ Կոնջոյանի առաջարկած նախագծով ԴՀԿ-ն այսուհետև կկարողանա արգելափակել պարտապանի միայն մեկ հաշիվը։ Նպատակն է, որ արգելանքի տակ չլինի հայցագնի չափից ավելի մեծ գումար։ Արդարադատության նախարարությունն ընդհանուր առմամբ կողմ է գաղափարին, սակայն ունի որոշակի նկատառումներ։ Նաև պետք է հստակ ժամկետ սահմանվի, թե ԴՀԿ-ը ծառայողը, երբ որ բանկից տեղեկատվություն է ստանում, ինչ ժամկետում պետք է արգելանքից հանի այն մյուս հաշիվները։ Կառավարությունը հավանություն տվեց նաև 2019-ի պետական բյուջեի նախագծին եկամուտները կլինեն 1 տրիլիոն 396 միլիարդ դրամ, ծախսերը 1 տրիլիոն 614 միլիարդ, դեֆիցիտը կկազմի մոտ 150 միլիարդ դրամ։ Ատոմ Ջանջուղազյանն ասաց, նախագիծը մշակվել է հաշվի առնելով մի քանի նոր հանգամանքներ։ Տրամաբանությունը հետևյալն է, որ մենք արդենք վերցնելու նոր հնարավորություններ գեներացնելու համար, այսինքն կապիտալ ծախսերի համար որպես կանոն, եւ պարտ չենք վերցնելու ընդհանրիկ ծախսեր ֆինանսավորելու համար։ Ֆինանսների նախարարը հորդորեց առաջարկություններն ու դիտողությունները ներկայացնել 1-2 օրվա ընթացքում։ Ընդունման վերջնաժամկետը հոկտեմբերի 2-ն է, իսկ դա նշանակում է, որ բյուջեի նախագիծը 2 շաբթի պետք է արդեն ազգային ժողով ուղարկվի։ Ազնիվ Կարապետյան, Կարեն Թադևոսյան, այսօր